Սիրելի լրագրողներ, օպերատորներ, սիրելի ընկերներ, գործընկերներ եւ հյուրեր, շնորհակալություն մեզ հետ լինելու համար։ Հարգելի հայրենակիցներ, իմ գործընկերը Ավետիք Քերոբյանի ներկայացրած ռազմարդյունաբերության ու տեխնոլոգիական առաջընթացը լոկ ցանկություն, բաժակաճառ կամ դրսից ներմուծված լուծում չէ։ Այն պետք է ունենա հայկական հասցե եւ հայկական միտք։ Իսկ այդ մտքի դարբնոցը կրթությունը եւ գիտությունն է, որովհետեւ ժամանակակից աշխարհում անվտանգությունը սկսվում է ոչ այնքան խրամատից, որքան դասասենյակից եւ լաբորատորիայից։ Եւ կրթության, գիտության ոլորտի մեր բազմաթիվ մշակումների, առաջարկների եւ ուղերձների մեջ ձեր համբերությունը չշահաշահելու համար այսօր հանրայնորեն առավել հնչեղ, հետաքրքիր 4 ուղերձ առաջարկ կներկայացնեմ ձեզ։ Եւ այսպես, առաջին ուղերձ. մենք կվերակենդանացնենք գիտությունը 5 տարվա ընթացքում քայլ առ քայլ եռապատկելով պետական հատկացումները գիտությանը։ Այսօր մեր գիտությունը գտնվում է կրիտիկական մի կետում, որից անդին այն կողմ անդառնալի քայքայումն է։ Գիտական համակարգի վերարտադրման համար, պահպանման համար եւ պետության կարիքների սպասարկման համար այսօր մեզ անհրաժեշտ է առնվազն 7000 գիտնական, գիտաշխատող, մինչդեռ մենք ունենք 3000-ը։ Բայց սա միակ խնդիրը չէ, քանակի խնդիրը։ Խնդիր կա նաև սերնդափոխության հետ կապված, քանի որ մեր գիտաշխատողների 40%-ից ավելին 65 եւ ավելի տարիքի են։ Այսպես է, որովհետև միջին տարիքի գիտնականը, ով ունի էներգիա, փորձառություն, բայց դրան գումարած նաև ընտանիք պահելու հանձնառություն, ստեղծված վարձատրության եւ սոցիալական երաշխիքների պայմաններում չի կարող արդյունավետ լինել համակարգի մաս։ Հետևապես, մենք համախառն ներքին արդյունքի 1%-ի կհասցնենք գիտության ֆինանսավորումը, ինչը կգնա ոչ միայն գիտնականների, գիտաշխատողների, սոցիալական երաշխիքների բարեկեցության, այլ նաև ենթակառուցվածքների եւ ռեսուրսների վրա, եւ դրանով մենք նոր կենդանություն կտանք մեր գիտության համակարգին։ Ուղերձ երկրորդ. որպեսզի մենք կարողանանք ապահովել այդպիսի գիտական համակարգ, մենք պետք է մտնենք մեր բարձրագույն կրթության մեջ, որտեղ որակի հետ կապված լուրջ խնդիրներ գոյություն ունեն։ Խնդիրների մեխը գտնվում է նրա մեջ, որ այսօր սովորող 65,000 ուսանողները, նրանց 80%-ը վճարում է, ինքն է վճարում, իր ընտանիքն է վճարում ուսման համար, եւ դա հարվածում է կրթության որակին, որովհետեւ այդ ուսանողը ստիպված աշխատանք է փնտրում, աշխատում է կրթություն ստանալուն զուգահեռ, որպեսզի կարողանա իր վարձը վճարի։ Մեր հաշվարկները ցույց են տալիս, որ եթե յուրաքանչյուր տարի պետությունը իր վրա վերցնի, ավելացնի 5000 ուսանողի ուսման վարձի փոխհատուցումը, բնականաբար իր համար կարևոր նշանակություն ունեցող, կենսանական նշանակություն ունեցող մասնագիտությունների գծով, դա կարժենա 2,5-ից 3 միլիարդ դրամ, որը լիովին տեղավորվում է տրամաբանության մեջ։ Եվ այսպես, փուլ առ փուլ, քայլ առ քայլ, տարեց տարի, պետության համար կարևոր նշանակություն ունեցող մասնագիտությունների գծով պետպատվերը ընդլայնելով, մենք իրատեսական ենք համարում պետական, ոչ մասնավոր, բուհերում ունենալ անվճար կրթություն։ Եթե բարձրագույն կրթությունն ու գիտությունը պետության ուղեղն է, ապա դպրոցը պետության ողնաշարն է։ Եվ մենք չենք թողնելու, որ գյուղական դպրոցների լույսերը մարեն։ Այսօր հանրապետության 1350 դպրոցներից 400-ը թերբեռնված են։ Մարզերում, հատկապես Սյունիքում, Տավուշում, Վայոց ձորում, դպրոցների մեկ երրորդից ավելին ունեն 100-ից պակաս աշակերտ։ Եվ այս իշխանությունները քանի որ շեմ են սահմանել, այսպես կոչված կլաստերիզացիան, օպտիմալացումը, որ 100 աշակերտից պակաս ունեցող դպրոցները միավորվում են, բազմաթիվ դպրոցներ, 260 դպրոց այսօր կանգնած է փակման առաջ։ Սա կործանարար մոտեցում է։ Դպրոցը բիզնես պրոյեկտ չէ։ Դպրոցը ռազմավարական ուղի է, ճանապարհային քարտեզ է։ Մեր լուծումն է առնվազն կիսով չափ նվազեցնել այդ 100 աշակերտի շեմը, յուրաքանչյուր դեպքի հետ կապված օպտիմալացման կիրառել անհատական ռազմավարական մոտեցում, այն բնակավայրերում, որոնք սահմանամերձ եւ հեռավոր բարձր լեռնային չեն եւ կպած են իրար, օրինակ Էջմիածնի, Ծիածանը եւ Ծաղկունքը իրար կպած։ Այնտեղ միգուցե կարելի է դիտարկել այդ օպտիմալացման հանգամանքը սակավաթիվ աշակերտների պարագայում, բայց սահմանամերձ բնակավայրի դպրոցի լույսերը չենք թողնելու, որ մարեն։ Սահմանամերձ բնակավայրերում հատկապես դպրոցներ չեն փակվելու։ Եվ չորրորդ ուղերձը. մենք հանրակրթությունը կդարձնենք 11-ամյա եւ աշակերտներին ու նրանց ընտանիքներին կազատենք կրկնուսուցման գերությունից։ 15 տարի շարունակ մեր հասարակությունը բողոքում է 12-ամյա կրթությունից։ Մենք պետք է քաջություն ունենանք խոստովանելու, որ 12-ամյա կրթությունը 12-րդ դասարանն իրեն չի արդարացրել։ Հարցված ծնողների մեծամասնությունը ասում է, որ 12-րդ դասարանը միայն ֆինանսական եւ ժամանակային կորուստ է։ Եվ դիմորդների 80%-ը տարեկան նրանց ընտանիքները վճարում են 500-ից 800 հազար դրամ կրկնուսուցման համար։ Մենք կրթությունը, հանրակրթությունը դարձնում ենք 11-ամյա, ավագ դպրոցը դարձնելով 2 տարի, իրականացնում ենք իրական մասնագիտական կողմնորոշում, 9-րդ դասարանը ավարտողները գնում են կամ դեպի արհեստագործական կրթություն, միջին մասնագիտական կրթություն, կամ դեպի դժվար ավագ դպրոց, դժվար ավագ դպրոց, եւ ավագ դպրոցում ներդնում ենք մրցունակ կրթական ծրագրեր ու իրականացնում ենք ուսուցիչների այնպիսի վերապատրաստում, որ հնարավորություն տա առանց կրկնուսուցման ընդունվեն ոչ միայն տեղական, այլև միջազգային բուհեր։ Սիրելի հայրենակիցներ, Հայաքվեի ծրագիրը թղթի վրա գրված ծրագիր տեքստ չէ։ Այն գիտելիքահենք պետություն կառուցելու ճանապարհային քարտեզ է։ Մենք ոչ նավթ ունենք, ոչ գազ, բայց մեր կարևորագույն կապիտալը մարդն է ու նրա միտքը։ Կրթության ու գիտության զարգացմամբ է հնարավոր հասարակական արդարություն եւ համերաշխություն ապահովել, ինչի հետ կապված մեր ուղենիշներն էլ կներկայացնի իմ գործընկեր Հրայր Կամենդացյանը։ Շնորհակալ եմ։